Տարիներ առաջ Սիսիանը հացահատիկի հիմնական շտեմարանն էր, երբեմնի ավանդույթներն աստիճանաբար վերականգնվում են։ Հունձի եռուն շրջանն է մեկնարկել ստացված բերքի որակի ֆերմերներին հուզող խնդիրներին ծանոթանալու նպատակով գյուղնախարարը Սիսիանի տարածաշրջան է այցելել։ Սերգո Կարապետյանի խոսքերով սերմաբուծության ծրագրի շրջանակներում պետության կողմից գյուղացուն տրամադրված սերմացուն բարձր բերքատվություն ունի։ Մարդիկ տեսնում են, եթե եկամուտ են ստանում, մշակում են ովը, եթե եկամուտ, առաջ այս մի հեկտարից ստանում են ընդամենը մի տոննա բերք, հիմա ստանում են 5-6 տոննա բերք, տեղեր կա մինչև 10 տոննա բերք են ստանում։ Բերքից գոհ են նաև ֆերմերները սուպեր էլիտային, էլիտային վերարտադրության ծորենի ցանկատարածություններում սպասված բերքը ստանում են։ Բերքատվությունը ոչ պակաս 40 են ակնկալը, ոչ պակաս, այդ տված սերմի, այդ սորտը, Կրասնադար 99 սորտը, որտեղ մոտավորապես այդ թվերը ստացվում են։ Սյունիքի մարզպետի խոսքերով վերջին մի քանի տարիներին տարբեր տեսակի սերմնացուներ են ներկրել, արդեն գիտեն մարզի կլիմայական պայմաններում որ տեսակն է առավել բերքատու։ Տարիների ընթացքում ենք, եւ պետք է նշեմ, սա շատ կարեւոր հանգամանք է, որ տարբեր տեսակի սերմնացուներ ենք բերել, մենք կարողացել այժմ մենք գիտենք կոնկրետ մեր տարածաշրջանում որ տեսակի սերմնի բերքատվության մակարդակը բարձրել է, եւ տեսնում ենք, որ իսկապես արդյունքները չենք սխալվել մենք։ Սիսիան կատարած այցի շրջանակներում նախարարը ծանոթացել է նաև գյուղացիական տնտեսություններին հուզող խնդիրներին, ֆերմերների մտահոգում է նաև կոմբայների մաշվածության հարցը։ Գյուղնախարարը նշել է, որ այդ ուղղությամբ արդեն ծրագրեր են մշակվում եւ հավանաբար եկող տարի խնդիրը կլուծվի։ Երեք մարզերում ստեղծելու են ծառայություն մատուցման կենտրոններ, որովհետեւ իրագինը բարձր է, յուրաքանչյուր ֆերմեր հնարավորություն չունի այդ կոմբայնը ձեռք բերելու կամ համայնքը։ Դրա համար ավելի նպատակարմար է կենտրոններ ստեղծել, որոնց ծառայությունը մատուցեն գյուղացական տնտեսությունները։ Հիմա այդ ծրագրի վրա աշխատում ենք, երևի եկող տարի կոմբայների հարցն կլուծենք։ Գյուղնախարարն այցելել է նաև Շամբի բիզնես պահածոների գործարան, մոտ 40 մարդ է աշխատում այստեղ, հիմնականում կանայք են, նաև հարևան 6 գյուղերից։ Միրգ Բանջարեղենը մթերում են մեծ մասամբ Սյունիքի մարզից, այս տարի կարկտահարության արդյունքում փոքրինչ դժվարություններ են ունեցել։ Միրգը պակաս է, գործարանը չունի սառնարաններ, այդ իսկ պատճառով հնարավոր չէ ամբողջ զորությամբ ողջ տարին աշխատել։ Սառցարան չունենք, որ ասենք միրգը պահեստավորենք։ Մինչև 6 ամիս աշխատում ենք, 6 ամիս արդեն մի քանի ամիս, մի 4-5 ամիս մենք արդեն առանց աշխատանքի։ Գյուղնախարարն այցելել էր նաև Տատնի հանքային ջրերի գործարան, Սերգո Կարապետյանն այստեղ ևս ծանոթացել է ընթացիկ աշխատանքներին և առկա խնդիրներին։